Հոգևեդուարդ, ինչու է լավ եւ բարի մարդկանց այդ ոքանը պատարում։ Սկսենք այնտեղից, որ աշխարը չար է։ Դրա համար այնտեղ շատ ճարություններ ընտեղ ունենում։ Սակայն կարևոր է նշել, որ Աստված աշունչը շատ հստակ մեզ սովորեցնում է, որ Աստված աշխարը այսպեսին չստեղծեց, այն այսպեսին դարձավ մեղքի պատճառով։ Եվ քանի որ աշխարը լցված է ճարությունով, աննազանդությունով եւ մեղքով, նաև լավ եւ բարի մարդիկ են կրում են նույն դժվարությունները, հաճոք, ինչպես որ Չար եւ Ոատ մարդիկ։ Դրանց օրինակներից մեկը Աստվածաշունչում։ Իհարկե բազմաթիվ օրինակներ կան, մեկը Նոյն է։ Երբ աշխարհը սկսիկ աշմերեցված էր չարությունով եւ Աստված որոշեց հա աշխարհը պատժել, բոլոր մարդկությունը կարծես հա արժանացավ պատժի, բայց դրանց այդ միասին դուժեց նաեւ Նոյը իր ընտանիքի հետ միասին։ Երկե ինքը փրկվեց, որտեվ արդար էր, ասոն հաճելի էր եւ այլն, բայց այդպես չէր, որ ինքը դժվարություններ չունեցավ։ Գոնե 1 տարի մնացավ, ասենք, հա, այդ ապանի մեջ, verchapes խնդիրներ, դժվարություններ ունեցան։ ապանից դուրս եկան մարդիկ չկային, verchapes ամայություն էր, այսինքն մենք պետք է հասկանանք, որ կյանքը բնական է եւ աստված ինքը բնական կյանքի աստված է։ Եվ նա մեր կյանքը առաջնորդում է այնպես, որ բնական բաներ տեղի են ունենում մեզ հետ։ Իհարկե մենք գիտենք որ Աստված նաև ģեր բնական զորություն ունի եւ հաճախ ģեր բնական ձեւով միջամտում է մարդկանց կյանքում մարդկանց ազատելով ամենա տարբեր տեսակի դժվարություններից եւ խնդիրներից սակայն դրա հետ միասին Աստված բնական կյանքի Աստված է այսինքն մեզ հետ էլ բնական ձեւով կարող են տեղ ունենալ խնդիրներ դժվարություններ նույնիսկ երբեմն հիվանդություններ վթարներ տարբեր տարբեր տեսակի հարցեր որոնցից ասո օկնությամի իհարկե միշտ կարող են դուրս գալ, բայց որ կանքը ինքը լծված է ճարությունով, նույն դժվարությունը, նույն խնդիրը տեղի է ունենում նաև համեմատաբար, հա, այսպես ասենք, արթար կամ բարի մարտկանց հետ։ Երկրորդը, որ ուզում եմ նշել, սա է։ Իրականում արթար կամ բարի կամ լավ մարտիկ իրականում չկա։ Ասո առաջ, ասո համեմատությամ նրասրփության, նրասիրո գերազանցության եւ նրա արթարության այդ համեմատած որով է մեկը արթար եւ բարի չի։ Տեր Հիսուս նույնիսկ ինքը ասաց, հա, երբ որ Հիսուսին դիմեցին, ասեցին՝ բարի վարթապետ, ասաց՝ ինչու ես ինձ բարի անվանում, բարի ովerve մեկը չկա։ Հռոմեացիների 3-րդ գլուխը շատ հստակ ասում է, որ արդար չկա, բարի չկա եւ ովerve մեկը չկա եւ այսպես հերթով, հա, տարբեր տեղերից Պողոս արաքյալը Սուրբ Գրքից, այսինքան հին կտակարանից մեջբերումներ է անում, որ մեկը չկա, որ լավ բանանի, մեկը չկա, որ բարի լինի։ Երբ որ մենք ասում ենք լավ մարդ կամ բարի մարդ, հիմնականում նկատի ունեն հյուսների հետ համեմատած լավ մարդ։ Մյուսների հետ համեմատած բարի մարդ։ Բայց փաստը նրանում է, որ լավ եւ բարի գործերի կամ վերաբերմունքի հետ միասին մարդիկ ունեն նաեւ ճար վերաբերմունք եւ ունեն ճար գործեր։ Եվ մարդկային մեղքի բնույթը, որը Ադամից հա սկսած ժառանգաբար գալիս է, բոլորիսը դարձնում է այնպեսի մարդիկ, որ որովե մեկսը չեն կարող հաղակնել, որ ես լավն եմ բարի եմ բացարձակ իմաստով։ Իմից է համեմատաբար, միգուցե։ Երորդ բանը, որը այստեղ ուզում եմ նշել, սա է։ Մենք երբ որ ասում ենք լավ արթար կամ բարի, մենք նկատի ունենք արտաքին բարություն է կամ արթարություն, որովհետև իրականում ի՞նչ է կատարվում մարդու կյանքում, որով է մեկը չգիտի։ Շատ լավ մարդիկ, որոնք արտաքինի շատ լավն են, բարի վերաբերմունք ունեն, բարի խոսելաձև ունեն, շատ քաղաքակիրթ են, շատ զուսպ են, թվում է թե ամեն ինչով շատ լավն են, Ապարձվում է հանկարծ, հա, որ իրենց կյանքի մեջ ունեցել են շատ այնպիսի ահาวոր բաներ, որ նույնիսկ հանցագործների հետ, եթե համեմատես, կարող է ստացվել, որ այդ հանցագործ իրենից ավելի լավներ, հա, համեմատաբար իհարկե։ Բարոյականությունը, որը արտաքին շղարշ է, շատ անգամ խափուսիկ է։ Ինչ կա իրականում մարդու կյանքում, որով է մեկը չի գիտի։ Եվ շատ անգամ մարդիկ ունենում են մեղքի կյանք չարութян, աննազանդութիան, թե աստուն եւ թե մարդկանց հանդեպ, հա, վատ վերաբերմունքի պատճառով իրենք ընկնում են ամենա տարբեր տեսակի խնդիրների եւ դժվարությունների մեջ։ Եթե ամենը վերագրենք աստուն դժվարությունները եւ ասենք որ Աստված ինքը մարդուն պատժում է, այդպես չի։ Ինչ է տեղի ունենում, ինչի են մարդկանց հետ ընդհանրապես խնդիրներ լինում եւ հենց այդ թվում նաեւ լավ մարդկանց հետ ինչու են խնդիրներ լինում։ Մարդիկ ապրելով աստուծ հերո Մարդիկ աննազանդ լինելով ասում, իրենք իրենց վրա беруմ են պատուհաս։ Ինչպե՞ս։ Աննազանդությունը ասում, կամ ասում չսիրելը, չվստահելը, չհավատալը, չվստահել, берում են նրան, որ Աստվացային պահպանությունը եւ պաշտպանությունը սկսում է փակասել մարդու կյանքում, եւ բնականաբար Սատանան, հա, չարը սկսում է իրենց կյանքի մեջ ավելի առավելություն ստանալ։ Եւ բնական կյանքի խնդիրները եւ դժվարությունները, որոնցից Աստված կուսենալ մարդուն պահել, պաշտպանել կարծես թե սկսում են մարդու կյանքի մեջ ավելի հաճախակի գալ։ Եվ երբեմն սա տեղի ունենում՝ և լավ մարդկանց հետ, և վատ մարդկանց հետ, որովհետև աշխարհը ինքը բնական կյանք է և բոլորիse վերաբերվում։ Եթե հանցագործը աստված իրավունք է տվել որպիսի մարդը, հա, ազատ կամքով ինքնտրի մեղքի գործելու, լավն է անելու թե վատը, և մարդը որոշել է վատը անել, աստված չեր կարող այնպես անել, որ համեմատաբար մեր արտաքինով, հա, վատ մարդիկ վատություն անում միայն վատերին։ Լավ մարդկանց հանկարծ որևէ բան չլինի, որովհետև Աստված երբեմն թույլ տալով վատ բաներ մարդկանց կյանքում ինքը ունի նպատակներ։ Բայց որ հիմնականոն վատ բաներ կամ հա, չար բաներ երկրի վրա տեղի են ունենում անհնազանդության եւ աստծո հերո ապրելու պատճառով, գրված է Աստվածաշունչում։ Եթե կարթանք։ Հռոմացների առաջի գլուխ 21 խոսքից էսպես է գրված։ Հատվածը մի քիչ երկար է, բայց շատ հստակ եւ շատ լավ բացատրում է մեր ներկա իրավիճակը։ Որովհետեւ իրենք, այսինքն մարդիկ, ասուն ճանաչելով, ասոպես չփարավեցին կամ շնորհակալ չեղան, հապա իրենց խորհուրդների մեջ ունայնացան եւ իրենց սրտերը անմտությունով խոբարեց։ Իրենք իմաստուն են ասելով հիմարացան եւ աներ ծասոփարքը փոխեցին նոմամեցնելով յեցաների մարթու, թրչունների, չորքոտանիների, եսսողների պատկերին։ Սա կրապաճտության մասին է խոսքը, հասկանալի է։ Դրա համար էլ Աստված նրանց բացծության մատնեց, այսինքն թույլ տվեց, որpիսի դրա մեջ ապրեն, որովհետև այդ ճանապարհը ընտրեցին։ Իրենք ընտրեցին, ուղի Աստված թույլ տվեց։ Նրանք իրենց սրտերի ցանկությունների համեմատ իրենց մարմիններն իրենց մեջ հայտարարելու որոնք ասո ճշմարտությունը ստի հետ փոխեցին եւ երկրպագություն եւ պաշտոն մատուցեցին ստեղծածներին, quam te ստեղծողին, որ հավիտյանօրնial է, ամեն։ Նրա համար Աստված նրանց անար կրկերի մապնեց, որ իրենց եկերն անգամ բնական պետքը բնության դեմ եղած կարիքի, հա, պետքի փոխեցին, նույնպես էլ արուները, կնոջ բնական պետքը ཐողած Իրենց ցանկություններով իրար հետ բարվեցին։ Արունները արունների հետ խայտարակություն էին գործում եւ ուշադիր լսեք, իրենց մոլորությանը վայելած հատուցումն էին իրենց վրա ընդունում։ Այսինքն շատ բնական գալիս են պատուհանները մարտուկյանքի մեջ։ Որովհետեւ ճուզեցին ասոն իրենց գիտության մեջ, ոհեն Աստվածել նրանց, անալ խորորդների մատնեց, անվայել բաներ անելու, որոնց լծված էին ամեն անիրավությունով անորակույսնով, անզգամությունով, ագահությունով, չարությունով, նախանձով, մարդասպանությունով, հակառակությունով, նեղությունով եւ չարասրտությունով։ եւ նրանք քսուներ էին, չարախոսներ, ասունատողներ, նախատողներ, հպարտներ, ամբարտավաններ, չարբաներ հնարողներ, ծնողներին աննազաններ, անմիտներ, ուխճպահողներ, անգութներ, անհաշներ եւ անողորներ, որոնք իմանալով ասոդատաստանը, թե նրանք որ այսպիսի բաներ են անում, մահվան են արժանի։ Ոչ մի այն այն բաներն անում են, հապա անողներին է հավանություն են տալիս։ Այսինքն է Սուրգիիքը մեջ շատ հստակ եւ բաց բացատրում է որ աստված ինքը լինելով բարի աստված, կցանկանալ մարդուն պատեր եւ պաշտպանել, եթե մարդիկ քայլեն սրբության մեջ, խոսքի եւ ճշմարտության մեջ, բայց ունի շատ բարոյական մարդիկ, որոնց մենք լավ մարդիկ ենք համարում, հա դրական մարդիկ, ասոն մերժելով եւ ասոն ուրանալով ապրում են իրենց, հա անձնական կյանքում, երբեմն ներքին կյանքում շատ բացություններ գործելով, երբեմն ոչ այնքան, բայց դա չի նույնիսկ կարեւորը։ Ասոն մերժելով մարդը դուրս է գալիս ասո պահպանությունից եւ բնականաբար յանկի բոլոր չարությունները հանդիպում են։ Էսպես ասենք, հա, ճակերտավոր կամ արտակինից լավ մարդկանց եւ նույն դժվարությունները հանդիպում են ավատ մարդկանց։ Ինչի՞ է Աստված էս դժվարությունները թույլ տալի մեր Կյանքում, ինչի՞ է Աստված մատնուն դարձés, հա, էս բացծությունների կամ անորոշությունների, որըսի դարձի գանք, որըսի ապաշխարենք։ Որովհետեւ երբ որ մարդում է Կյանքում գալիս են համբույժերի հիվանդություններ, երբոր գալիս են ֆինանսական ճգնաժամեր, գալիս են մահվան վտանգներ, հա, ընտանիքի կորուստ, գալիս է բանկարկություն, այսինքն որ մարդը իր առածների հետևանքները կրում է, կամ նույնիսկ եթե համարում էլ է որ ինքը արժանի չէ դրան, միևնույն է, երբոր դժվարություններ է գալիս են, ավելի հավանական է որ մարդը դժվարության մեջ դարձի կգա, կդիմի ասում, կապաշխարի եւ կփրկվի, քանզի թե ապահովության, հանգիստ եւ լառատ կյանքի մեջ Իրականում բոլոր մարդիկ արժանի են մահվան, որովհետեւ բոլորս մեղավոր ենք։ Չկա մի մարդ, որ արժանի օրդնության, խաղաղության հանգստի։ Դա Աստված է, որ իր ողորմությամբ համեմատաբար դեռ պահում է աշխարը կամ մարդկությունը։ Եթե Աստված թույլ տար, որ մենք լիովին մեր արժանի հատուցումը ստանանք, Նույն օրերը կկրկնվեր։ Այսինքն նույնիսկ ամբողջ մարդկությունը արժանի կլներ ոչնչանալու։ Ընտենց չի որ նույնից հետո մարդկությունը լավացել է, չէ՞։ Ավելի լավն է դարձել։ Բոլոր արժանի են պատժի, այդ թվում նաև թվացյալ լավ մարդիկ, բայց Աստված այդ բոլոր խնդիրները ཐույլ տալով ընդամենը փորձում է դրանցով մարդկանց արթնացնել։ Եվ իհարկե քիչ չի դեպքերը, երբ որ Աստված ģեր բնական ձևով միջամտում է, հա, երբ որ մարդը դիմում է ասում, եւ այդ վիճակից ազատելով, հրաշքներ կատարելով, շատ անգամ մարդիկ դարձի են գալիս, փրկվում եւ ապաշխարում։ Օրինակ ամ부ժելի հիվանդը դիմում է ասում, Աստված բժշկում է եւ Մարտը հասկանում է։ «Կա՛մ Աստված, Մարտը բանտի մեջ են գնում։ Խնդրում եմ, Տեր Աստված օգնի, Աստված, հա, ողորմություն է անում, դուրս է բերում եւ Մարտը ապաշխարում է։ Եւ այդպես շարունակ ընտանեկի կորուստը նույնը բարտկերի մեջ, վերջապես ծմբրամոլության, հարբեցողության, ամենատարբեր մարտքանյա, հա, վատ վիճակների մեջ, երբ որ Մարտիկ դիմում են ասում, Աստված ողորմություն է անում եւ դա պատճառ է դառնում, որ Մարտիկ փրկվեն»։ Իսկ ով է դուարդ, ինչ ցնալով են գասել հավատացյ Հավատացաների կյանքում դա նույնպես շատ կարևոր է ուսումնասիրել։ Միան նշանը կարող ենք ասել, որ երբ որ մարդը արդեն դարձի է գալիս եւ ֆերկվում, դա իհարկե չի նշանակում, որ մարդը այլևս դժվարություն չունենա, բայց վերաբերմունքը կամ նպատակը դժվարությունների իհարկե փոխվում է։ Եթե անապաշխալ մարդկանց կյանքում Հալալ դժվարությունների խնդիրների նպատակը մարդկանց ապահខարությունն է, ապա վերստին ծնված հոգևոր մարդուքյանքում դժվարությունների նպատակը հոգևոր աճն է։ Ասուն մոտենալն է։ Մենք մարդիկս այդպեսի արարածներ ենք, մենք դժվարությունների մեջ ենք սովորում։ Մենք դժվարությունների նեղությունների մեջ են կարողանում հոնարություն սովորել, համբերություն սովորել, աղոթել սովորել, աստուն դիմել սովորել։ Դա դա մեր էույցունն է։ Մենք չենք կարող դրանից այնքով փախնել։ Աստված ինքը կուզենա որ մենք լավ հանգիստ խաղաղ բարի այսպիսի կյանք ապրենք։ Բայց փաստը ցույց է տալի որ այդ լավ հանգիստ խաղաղ օրերի մեջ մենք ասոն ընկանը չենք փնտրում։ Նույնիսկ հավատացաները, տարբերություն բացարձակ չկա մարտը մարտը։ Եվ հենց դժվարությունների եւ նեղությունների մեջ է, որ մենք սովորում ենք ավելի աստուն մոտենալ։ Նույնիսկ Հիսուսը, որ կապարիալ էր, հա այբราհիմների մեջ այսպես է մի համար կամ ասում է նեղությունների մեջ համբերություն, հա, կամ խոնարություն սովորեց։ Այսինքն, եթե Հիսուսը ինք այդ բոլորը անցա որպես մարդ, դրանով իսկ օրինակ ծառայեց մեզ, որ ինչքան առավել մեγκ ունենք, հա, դժվարություններով անցնելով, եւ սուբյեկտն էի հիշեսնում, նեղ դրան մասի, նեղ ճանապարի մասին, այսինքն շատ բնական է եւ շատ լավ է, երբ որ մենք ունենում ենք դժվարություններ։ Հակոբոս հենց առաջի գլուխ առաջի խոսքին ինչ է ասում, հա uğրացեք ասում է։ Եղբայրներ, եկեք կարող նաև ասենք քույրեր։ Պարտիկ, հա, հավատացաներ, uğրացեք, երբ որ տարբեր տեսակի դժվարությունների մեջ եք հայտնվում։ Զարմանալի է, ինչ մի ուրախանալու բան կա, որտեղ ասում է հենցը տեղը, որ երբ որ համբերում եք, Աստված օրհնում է ձեզ եւ աջեսնում։ Հռոմեացների 5-րդ գլուխը։ Ինչ հրաշալի հատված։ Մեկից ոչ ավելի 5 խոսքերը։ Ոստի մենք հավատով արդարացած լինելով, խաղաղություն ունենք Աստծո հետ, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այսինքն հոգևորների մասին է խոսքը։ Որի միջոցով, այսինքն ըն Քրիստոսով, ընդունեցինք հավատը այս շնորի մոտենալը, որի մեջ կանգնած ենք եւ աստո փարքի հույսով պառწenumենք։ Եվ ոչ միայն այսքան, ապա նաեւ նեղությունների մեջ ենք պառწenum, որտեղ գիտենք, նեղությունը համբերություն է գործում, ճիշտ է։ Համբերությունը, փորձառություն, փորձառությունը հույս։ Իսկ հույսը Ամոթով չի թողնում, որտեղ Assos-ը մեր սրտերի մեջ տարածված է սուր փոկու ձեռքով որ մեծ տարված։ Այսինքն է ստացվում այսպես։ Նեղությունը բերեց համբերություն, համբերությունը բերեց փորձառություն, փորձառությունը բերեց հույս, հույսն է բերեց ցիրո։ Բայց սկսած նեղություններից։ Այսինքն, երբ որ մենք գրում ենք նեղություններ, ցերներ բացարձակ կարելի չկա անհանգստանալու, տարապելու, նեղվելու, թե ինչ եղավ, ինչ եղավ։ Աստված մեզ հոգեորապես աջացնում է։ Ճկնաժամերի մեջ մենք ավելի ենք մտնում ասում, ավելի ենք արճում նրանից, իսկ երբ որ նեղություններից արդեն տերը մեզ դուրս է բերում, ավելի ենք համոզվում, որ Աստված իրոք հավատարիմ է, որ Աստված իրոք ամենազոր է։ Եվ Տերին է հիշե Սամոս 23, հա, Տեր իմ հովիվն ես ոչ մի բանի պակաս չեմ ունենալ, մահվան տveri զորով էլ քայլեմ, հա չեմ вахենա տերից։ հետե, այսինքն են, Աստված ինքը ապացույցում է իր մեծությունը, իր գերազցկությունը մեր կյանքում։ Օրինակ Հոբի պատմությունը շատ երես գիտենք, հա՞։ Հոբի ինչ-որ մի քիի դժվարություններ եւ նեղություններ ունեցա։ Բայց եթե դուք նայեք ինչի ասում Հոբը, 42-րդ գլուխ 1-ից 6 համարները։ Այն ժամանակ Հոբը Տիրոջը պատասխան տալով ասեց. «Գիտեմ, որ ամեն բան կարող ես, եւ քո դիտավորությունը բնավ չի արկելու»։ Ուเบնո որտեղիտությամ խորուրդը նսեմացնեին ինքի իր մասին ասում էս բահին։ Իրոք խոսում էի, բայց չէի հասկանում։ Ինչքան չելի բաներ անելով չէի իմանում։ Խնդրում եմ, լսիր, որ ես խոսեմ, քեզ հարցնեմ եւ, սովորեցրու, և ինչ սովորեցրու։ Եվ նայեք ինչի ասում։ Ես քո վրայով ականջի լսելով էի լսել, բայց հիմա աչքս տեսնում է քեզ։ Դրա համար անձս առնհարում եմ հոգի եւ մոխրի վրա զգացում եմ այսինքն հոբի կյանքի մեջ ծեղ ունեցած բոլոր խնդիրները եւ դժվարությունները ըստեղյությամ պատճառ հանդիսացան հա հիմք հանդես ցավ որ հոբը ավելի մոտ են ասում այսպես ասեմ միակ բացառությունը որ ես էս պարագայում կանեի դա մահն է եւ հատկապես երիտասարդների մահը ասել որ երիտասարդ ասենք հա տղան կամ աղջիկը վերջապես ընտանիքի անդամը մահացել է որը ես ավելի մոտ ենամ ասուն ես էսպիսի բաներ բնականաբար չեմ ասի իհարկե այդեղ կան գախնիկներ խորուրտներ որ մենք չգիտենք թե ինչու երիտասարդը հա այդ տարիքում մահացավ բայց մի բան կարող եմ ասել հավատացյալի համար աստված իժաբակին կանչում է տուն ինչու այդքան շուտ դա էլ մի այերկնքում կիմանակ մենք չենք կարող իմանալ։ Մենք պետքա վստահենք, ասեմ, որ ինքը ճիշտ որոշումը կանդունե։ Եվ երբ որ մենք համակերպվում ենք աստծո կանքի հետ, մենք նայում խիթարություն են գտնում, խաղաղություն եւ հետագա ապրելու ուժ։ Մահից բացի, հատկապես երիտասարդ մահից բացի, հա, մնացած բոլոր տեսակի դժվարությունները, նյութական, ֆինանսական, առողջական, ինչ որ խնդիրը լինի, մենք ընդամենը պետքա կարողանանք ծiroչը ավելի մոտենանք, ավելի կարճենք եւ աստված մեզ կարող է օրնել։ Ինչպես Եփեսացների 5:20-ն է ասում. Ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք։ Եվ մի բան էլ հիշեցնեմ, եւ փորձենք այս անով ավարտել։ 91 սաղմոս ասում է՝ բարձրալի ծածկոցի տակ բնակվողը, չէ՞, ասո հովանավորության տակ պիտի հանցի։ Երբ որ մարդիկ հատկապես լուրջ խնդիրներ են ունենում, երբեմն դժվարանում են 91 սաղմոս ասեմ, բայց ես ասեմ ձեզ, 90 91 սաղմոսի մեջ ես այս մի հատ բառ կա։ Ասո ասում է ստվերի տակ բնակվողը։ Մեզ էլ շատ կարևոր է խոնարությունը, որտեղ շատ խնդիրներ գալիս են հպարտությունից, մեծամտությունից։ Երբ որ դու ասոս տվերի տակ ես բնակվում, ցույց տալով որ -ը փառավորվի եւ երևա, ասո պահպանությունն է գալիս։ Երբ որ դու ինքդ էս ուզում երևաս եւ ասում կամ ጢրոջ անունն ես թողում ստվերում, հա, գալիս են բնականաբար փորձությունները։ Դրա համար ասո խորուրդը շատ կարևոր է։ Խոնարվի ጢրոջ, հա, հզոր ձերքի տակ Ես ծեր էի ժամանակին, կը բարձրացնեմ։ Ամեն։ Շնորհակալություն պատասխանի համար, որ Վեդուարդ։ Բարեկամներես այսօրվա համար, այսքանը։ Հիշեցնեմ, որ ձեզ հուզող հարցերը կարող եք գրել մեկնաբանություններում, որոնց մենք փորձենք աստվածաշնչյան պատասխաններ տալ մեր հաջորդ հաղորդաշարի ժամանակ։ Աստված օգնեց։